Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժանը Անդրեասյանը այցելեց հայրուսական համալսարան, որտեղ նրան ողջունեց համալսարանի ռեկտոր Էդվարդ Սանդոյանը. Նրանք շրջեցին բուհի տարածքով, ծանոթացան ենթակառուցվածքներին, կրթական եւ գիտական կենտրոններին եւ նույնիսկ հասցրեցին ներկա գտնվել հայրուսական համալսարանի թատրոնի վերջին նախապատրաստական աշխատանքներին. Ժանը Անդրեասյանը այցելել է սպորտային համալիր, որը ի դեպ կառուցված է միջազգային չափանիշներով. Օրվա կարևոր մասն է Ժան Անդրեասյանի հանդիպումը բուհի ուսանողների եւ պրոֆեսորադասախոսական կազմի հետ։ Այդ անկաշկանդ մթնոլորտում նախարարը պատասխանեց հետաքրքրող հարցերի ու ներկայացրեց նախարարության հետագա ծրագրերը։